Այ տղա, դու վանեցի եք, Համո։ Մշեցի։ Շատ չգիտա։ Մշեցի։ Մշեցի եք, հա, տես, նրա պապերն, իրա պապն մեր գյուղի նախագահն էր քանի տարի, շատ լավ նախագահ եղավ, լավ բարգավաճ էդ ընթա Լութոն Եղազարյան։ Կարող է իմանաս, Սերմայլենա Համայակին գիտես։ Չի, հա, դու էդ չիմանաս, մի քիչ վերևած իզնից։ Էդ բան ենք, Բաղդասար էր Բղդոյին ասում, ըտրանք լաթարցին։ Լաթարցին, հա։ Մի քանի աղբերին իրանց տղեկով, իրանց ազգով, մի քանի տուն ըտեղին ապրում։ Էդ, էս մեր վանեցիներից շատ կային, ասենք, մի քանի ընտանիք, մի 7-8 ընտանիք, 10 ընտանիք իմ հոր տան շրջապատում էին վանեցիներ, իրաց կողք էր ոնց որ տուն սարքած եղին, ըտեղին Ղարսեցի կային, Ղարսեցի, հիմի չկան, որ ասեմ, Սիսակներ, Սարգիսներ, Գասպարներ, իրեք աղբերին ընտանիքներով, էդի ղարսեցիներն էին, մի քիչ ավելի վերև էին ապրում։ Լաթարցիներ կային, էդ Մանուկ ենք, Սոս ենք, դրանք լաթարցին։ Այ էդ ձեր տները որ կա, Խաչոներ, էն դիմացն Գասպարներ, Մարգարենց տունն են։ Էդի Գասպարներ, իր աղբեր Լևոններ, ըտրանք էլ վանեցին, քաքարլեցին, քաքարլեցի, քաքարլու։ Ըտրանք էլ ըտեղիցին էլի մեր երկրից էլի։ Դե հո չեմ կարող մեկ-մեկ հիշեմ, որն որ տեղից էր նախ, ես իրանց թայդաշ չեմ, ես իրանց երեխի թոռների թայ եմ տեն։ Այտենց մի քանի ազգով իրար տիրություն անելով, իրար օժանդակելով ապրեցին քիչ-քիչ ընկան ունի մեջ, գյուղի երիտասարդությունը զարգացավ, որն գնաց սովորելու, որն գնաց էս Լուսակերտ նոր եկավ, գնացին աշխատելու, էլի գյուղում։ Նոր ընտանիքներ եկան սովետի ժամանակ գյուղ։ Նոր ընտանիքներ եկան։ Դրսից եկած։ Չէ, մերոնք են, ասենք, տղա մղա են ունեցել, պսակեր են, դրսից մենակ կարամ ասեմ, Չոբան Արտաշի տուն Նոր Աբարանից եկան, ստեղ հովիվ էր աշխատում, ստեղ մնացին։ Թե չէ, սաղ մեր այդ վաղ գաղթի, դրանց սերունդներն են, որ գաղթից եկե, գաղթվե եկել են ստեղ, ապրել են, իրանց սերունդներն են շատացել։ Ահմի լիքն են, Երևանից լիքը եկե, քո նման դաչեք են առել, ապրում են։ Չեն ապրում, ամառ են գալիս են դաչեք են։ Բայց գյուղում եզդիներ էլ ունենք, չէ՞։ Հա, եզդիներ կան, ասենք, հետո են եկե։ Եզդիները դե խաշնարած են ընտրանք էլի, ասենք, եկե ստեղ անասուն են պահե, տուն են սարքե, հիմի մի հատ կա վայ թե եզդու տուն։ Հա, հազրից տունն ա մնացել։ Կային մի հինգ տուն եկան իրար հետ համարյա, դրանք եկան ստեղ։ Երբ եկան։ Տներ առան, այդի չեմ կարում հիշեմ։ Ասես եմ, իմ տղիս թայերնին, քանի տարեկանին դպրոցին եթում է։ 66, մեծ 70, 75 թվերին, այ տենց։ Իսկ որտեղից եկան, կհիշեք։ Դե դրանք քոչվոր են, տարբեր տեղեր ապրերին, եկան ստեղ էլ։ Եկան տուն առան, մնացին, աշխատան, անասուն պահին, անասունին պահում, գյուղի անասունին պահում, կոլխոզի անասունին պահում, կտվորին իրանց գնանիկ, մերոնց հետ, մեր հայերի հետ տենց խոր աշխատում էին։ Հետո քիչ-քիչ գնացին, հիմի մի ընտանիք ա մնացել ստեղ եզդիներից, մի ընտանիք կա։ Գնացին Ռուսաստանի թացողի եղավ, ուրիշ տեղեր էլ գնացին։ Հիմի եզդի հետ մի տունն այլ չկա մեր գեղ ուրիշ։